Կրկնակի Էքսպրեսո Վիվարոից ստացեք մաքուր շաումի մինչև 50% չափով Էքսպրես բոնուս։ Իմ թեման ես ինքս չեմ ընտրել, ինձ առաջարկվել է, բայց սիրով եմ ընդունել, որովհետև բավականին հետաքրքիր ասպեկտներ է իր մեջ պարունակում։ Մի կողմից ես կարծում եմ, որ կազմակերպիչները մտածել են այն մասին, որ ինքնորոշման իրավունքը կարծես թե լուսանցքից դուրս է հայտնվել և արցախյան հակամարտության ժամանակահատվածում դրան պատշաճ ուշադրություն չի հատկացվել, դա ճիշտ է, ես կողմ եմ այդ մոտեցմանը, բայց մյուս կողմից լուսանցքից դուրսը նաև իմ պատկերացմամբ նշանակում է, որ մենք պետք է Արցախի հակամարտության կարգավորման տեսանկյունից ավելի շատ ուշադրություն դարձնենք կատարված փաստին, այսինքն այն փաստին, որ Արցախի Հանրապետությունը դեռևս 1991 թվականին ձևավորվել է ինչպես սովետական, այնպես էլ միջազգային իրավունքին համապատասխան, կայացած պետություն է, գերմանական դոկտրինայում դա կոչվում է de facto պետություն, անգլիական դոկտրինան դա գերազանցապես չի ընդունում, բայց նույնպես ճանաչված է որպես de facto պետություն հասկացությունը և մենք պետք է ելնենք նրանից, որ Արցախը պետություն է, անկախ նրանից ճանաչված է, թե ճանաչված չէ որևէ պետության կողմից, անկախ Արցախը պետություն է, հիմնավորումը, որ ինքը պետություն է, նաև ինքնորոշման իրավունքի վրա է հիմնված միջազգային իրավական, բայց ինչպես ասացի, առաջին հերթին խորհրդային միության օրենսդրությանը համապատասխան ձեռք բերված անկախություն է և այժմ հիմնական խնդիրը կայանում է նրանում, որպեսզի մենք բոլորս գիտակցենք և նաև մեր միջազգային հարաբերություններում դիվանագիտության ասպարեզում հասնենք նրան ցույց տալու, որ այն ամենը, ինչ տեղի ունեցավ սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, դա ագրեսիա էր պետության նկատմամբ, ուժի միջազգային իրավունքով արգելված կիրառում էր և հասնել այդ ագրեսիայի հետևանքների հաղթահարմանը։ Հիմա ես համառոտ, սա նախաբանը, համառոտ անդրադառնամ այն հարցին, թե ինչու Արցախի ժողովուրդը իրավունք ուներ միջազգային իրավունքին համապատասխան հռչակելու իր անկախությունը 1991 թվականին և ձևավորելու անկախ պետություն։ Միջազգային իրավունքում ազգերի ինքնորոշման կամ ճշգրիտ իրավաբանորեն ասած ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքը առաջին անգամ ձևակերպվել է 1945 թվականին ՄԱԿ-ի կանոնադրությունում։ Որպես քաղաքական գաղափար ինքնորոշման սկզբունքը իհարկե շատ ավելի հին պատմություն ունի, դեռևս լուսավորության շրջանից, բայց և քաղաքական առումով շատ կարևոր էր առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում և վերջում, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վիլսոնի, այնպես էլ կոմունիստական կուսակցության ղեկավար Լենինի առաջադրած գաղափարները ինքնորոշման վերաբերյալ, որոնք մնացին քաղաքական գաղափարներ և չարտացոլվեցին ազգերի լիգայի կանոնադրության մեջ։ Բայց հետաքրքիր է, որ 1920 թվականին այնուամենայնիվ ինքնորոշման սկզբունքի վերաբերյալ շատ կարևոր մի դիսկուրս տեղի ունեցավ կապված Ալանդյան կղզիների հետ, երբ այն ժամանակ դեռևս չէր ձևավորված ազգերի լիգայի մշտական միջազգային դատարանը, երբ ազգերի լիգան իրավաբանների մի հեղինակավոր հանձնաժողովի հանձնարարեց պարզել, թե ինչքանով Ալանդյան կղզիները, որոնք, ինչպես գիտեք, գերազանցապես բնակեցված են շվեդներով, իրավունք ունի դուրս գալ Ֆինլանդիայի կազմից։
կարճ որոշման էությունը կայանում էր նրանում, որ Ֆինլանդիան իրավունք ուներ դուրս գալու Ռուսաստանի կազմից, Ռուսաստանը դա ի դեպ ինքնակամ էր արել, բայց ալանդյան կղզիները իրավունք չունեն դուրս գալ Ֆինլանդիայի կազմից։ Հարց է առաջանում, թե ինչպես որոշել, ինչու Ֆինլանդիան իրավունք ուներ անջատվելու, ինչու շվեդները ալանդյան կղզիներում իրավունք չունեին Ֆինլանդիայից անջատվելու։ Այս թնջուկը մինչև հիմա էլ միջազգային իրավական առումով դատական ատյանների մակարդակով առնվազն լուծված չէ։ Այդ խնդրին լուծում չտվեց ցավոք սրտի նաև Կոսովոյի հարցով ՄԱԿ-ի միջազգային դատարանի advisory opinion-ը, որը ընդամենը խուսափեց հարցին պատասխան տալուց, ընդգծելով միայն, որ Կոսովոյի ժողովուրդը կամ Կոսովոն իրավունք ուներ անկախության միակողմանի հռչակագիր ընդունել եւ այդ իրավունքը չէր հակասում ընդհանուր միջազգային իրավունքին։ Այսինքն ինքնորոշման տեսանկյունից շատ կարևոր է թե ով է ինքնորոշման կրողը։ Երբ որ մենք ասում ենք ժողովուրդների ինքնորոշման իրավունք, ինչ հասկանալ ժողովրդի տակ։ Ժողովրդի տակ կարելի է հասկանալ արդեն իսկ գոյություն ունեցող պետության ամբողջ ժողովրդին, կարելի է հասկանալ փոքրամասնություններին, կարելի է հասկանալ լեզվական, էթնիկական այն խմբերին, որոնք որ տարբերվում են դոմինանտ ազգությունից, տվյալ պետության մեջ գտնվող, եւ այս հարցերը բավականին վիճելի են, եւ միջազգային իրավունքում չկա միանշանակ ձևավորված կարծիք, թե ով է ինքնորոշման իրավունքի կրողը։ Ես ասացի, որ 1945 թվականին սկզբունքը ամրագրվեց միջազգային իրավական մակարդակով, այնուհետև շատ կարևոր քայլ էր 1966 թվականի ՄԱԿ-ի շրջանակներում ընդունված երկու դաշնագրերը, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների վերաբերյալ մի կողմից, մյուս կողմից տնտեսական, սոցիալական եւ մշակութային իրավունքների վերաբերյալ դաշնագիրը, որտեղ առաջին հոդվածում ամրագրվում էր, որ բոլոր ժողովուրդները իրավունք ունեն ինքնորոշման իրավունք ունեն։ Բայց խնդիրը էլի իրավաբանորեն լուծված չէր, որովհետեւ նորից սուբյեկտի խնդիրը մնաց վիճահարույց։ Կարևոր քայլ էր այդ թնջուկը պարզաբանելու համար 1970 թվականին ընդունված ՄԱԿ-ի կանոնադրությանը համապատասխան պետությունների միջև բարեկամության եւ համագործակցության վերաբերյալ միջազգային իրավունքի սկզբունքների վերաբերյալ հռչակագիրը, որը ընդունվեց ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից 1970 թվականի հոկտեմբերի 24-ին, հոկտեմբերի 24-ը պատահական չէր ընտրված, որովհետև այդ օրն էր 1945 թվականին հիմնադրվել ՄԱԿ-ը եւ ըստ էության 20-ամյակի կապակցությամբ ՄԱԿ-ը համաշխարհային հանրությունը փորձ կատարեց իմի բերել ընդհանրացնել միջազգային իրավունքի սկզբունքները եւ այդ հռչակագրում կարևոր քայլ կատարվեց ինքնորոշման իրավունքի սկզբունքի բացահայտման տեսանկյունից։ Կարևոր էր այն առումով, որ մի կողմից այդ հռչակագրում 4-րդ կետում 5-րդ սկզբունքը վերաբերում էր ինքնորոշման իրավունքին, այդ 5-րդ սկզբունքի 4-րդ կետում մատնանշվում էին այն ձևերը, որոնցով կարող է իրականացվել ինքնորոշումը։ 4-րդ կետը ասում է, որ ինքնիշխան եւ անկախ պետության ստեղծումը, անկախ պետությանը ազատորեն միավորումը կամ դրա հետ ինտեգրումը կամ ժողովրդի կողմից ցանկացած այլ քաղաքական կարգավիճակի ազատորեն հաստատումը հանդիսանում են ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման եղանակներ։ Այսինքն հռչակագիրը տալիս է ըստ էության այն հնարավորությունները, որոնք ընձեռում է ինքնորոշման իրավունքը։ Բայց առաջին այդ ձևը, անջատումը,
այսինքն անկախ պետության ստեղծումը այնուամենայնիվ որոշակի սահմանափակումների է ենթակա։ Եվ այդ սահմանափակումները ընդգրկված են նույն սկզբունքի 7-րդ կետում, որը բավականին բարդ ձևակերպում ունի, բավականին վիճելի է միջազգային իրավական դոկտրինայում, բայց կարելի է հստակ առանձնացնել այդ ձևակերպման երկու հարաբերություններ, երկու ասպեկտներ։ Ես սկզբից կարդամ, թե ինչի մասին է խոսքը 7-րդ կետում։ Վերոհիշյալ պարբերություններում ոչ մի բան չպետք է մեկնաբանվի, որպես լիազորող կամ խրախուսող որևէ գործողություն, որը կարող է հանգեցնել ինքնիշխան և անկախ պետությունների մասնատման կամ տարածքային ամբողջականության կամ քաղաքական միասնության մասնակի կամ ամբողջական խախտման, որոնք գործում են, որոնքը վերաբերում է պետություններին, այսինքն այն պետություններին, որոնք գործում են ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքի պահպանմամբ և արդյունքում ունեն կառավարություններ, որոնք ներկայացնում են տվյալ տարածքին պատկանող ամբողջ ժողովրդին առանց ռասայի, դավանանքի կամ գույնի տարբերակման։ Այս խրթին ձևակերպումը մի կողմից մեկնաբանվում է որպես արգելք անջատմանը այն պետությունների պարագայում, որոնք իրենց կազմում գտնվող ազգություններին, ազգերին ներկայացնում են առանց խտրականության կապված ռասայի, դավանանքի կամ գույնի հետ։ Եվ այս դրույթը միջազգային իրավական դոկտրինայում շատերը նաև վերում են որպես փաստարկ անջատման դեմ և այդ առումով կարևոր է սակայն ընդգծել, որ ձևակերպումից տրամաբանորեն ակոնտրարիո փաստարկով բխում է, որ այն պետությունները, որոնք չեն ապահովում իրենց ժողովուրդների ներկայացվածությունը առանց խտրականության, այդ պետություններում բնակվող ժողովուրդները իրավունք ունեն անջատվելու։ Սա այսպես կոչված remedial secession-ի դոկտրինան է, որը ցավոք սրտի դեռևս մնում է միայն դոկտրինալ մակարդակում, չի ձևավորվել որպես սովորութային միջազգային իրավունք, առավել ևս ոչ որպես իմպերատիվ միջազգային իրավունք, բայց դոկտրինալ մակարդակում չափազանց լայն տարածում է գտել և կարելի է ասել, որ ինքնորոշման վերաբերյալ միջազգային իրավական գրականությունում գրեթե դոմինանտ դեր է արդեն ստանձնել remedial secession-ի տեսությունը։ Այսինքն այն պետությունները, որոնք չեն հարգում իրենց պետությունում բնակվող ոչ տիտուլար ազգի, ազգությունների իրավունքները չեն ներկայացնում այդ ժողովրդին, խտրականություն են իրականացնում իրենց նկատմամբ և դա իրավական հիմք է, միջազգային իրավական հիմք է այդ ժողովուրդների համար անջատվելու տվյալ պետությունից։ Իդեպ դոկտրինայի հակառակորդները մատնանշում էին այն հանգամանքը, որ 1970 թվականի հռչակագիրը ընդգծում էր խտրականությունը կապված ռասայի, դավանանքի կամ գույնի հետ և փորձում էին դա ներկայացնել որպես մի դրույթ, որը վերաբերում է միայն ապագաղութացման պրոցեսին, որովհետև ապագաղութացման պրոցեսի ընթացքում էր, որ առաջին հերթին խախտվում էր ուրեմն իրավահավասարությունը կապված ռասայի, դավանանքի կամ գույնի հետ։ Սակայն կարևոր է մատնանշել, որ հետագայում այս դրույթը իր զարգացումը ստացավ այն առումով, որ այլևս ՄԱԿ-ի մի շարք փաստաթղթերում և առաջին հերթին 1993 թվականին ՄԱԿ-ի կողմից մարդու իրավունքների վերաբերյալ
համաշխարհային կոնֆերանսում ընդունված հռչակագրում այս նույն այն ինչ որ ես կարդացի 7-րդ կետում ձևակերպումը վերջում արդեն վերաբերում էր ոչ թե նրան, որ տարբերակումը վերաբերում է ռասային դավանանքին կամ գույնին, այլ Վիեննայի դեկլարացիայում խոսքը գնում էր այն մասին, որ տարբերակումը առանց որևէ տարբերակման պետք է պետությունը ներկայացնի իր տարածքում ապրող ժողովուրդների իրավունքները։ Այսինքն քայլ կատարվեց դեպի ապագաղութացման process-ից դեպի ավելի ընդգրկուն համընդհանուր ճանաչմանը այն բանի, որ բոլոր այն պետությունները, որոնք չեն երաշխավորում իրենց պետության տարածքում բնակվող ազգերի, ազգությունների, ժողովուրդների իրավունքները, դրանով իրենք խախտում են ինքնորոշման իրավունքը եւ դրանով առաջանում է ըստ remedial cessation-ի դոկտրինայի նաեւ իրավունք, միջազգային իրավական առումով ճանաչված իրավունք այդ ժողովուրդների կողմից անջատվելու տվյալ պետությունից։ Պետք է մենք հստակ նաև տարբերակենք հետևյալը, որ կա անջատման իրավունք remedial cessation-ի լույսի ներքո եւ կա անջատում։ Անջատումը կարող է մի պետության կազմից տեղի ունենալ նաև ոչ ինքնորոշման իրավունքի հիման վրա, պատերազմների արդյունքում եւ այլն, ինչպես պատմության ընթացքում եղել է, կարող է լինել նաև խաղաղ ճանապարհով ռեֆերենդում անցկացնելու ճանապարհով, չնայած տվյալ պետությունը հարգում է իր ազգային փոքրամասնությունների իրավունքները։ Եվ նման խնդիր առաջացել էր սկզբում Քվեբեկում, Կանադայում, հետո գիտեք, որ նման խնդիրներ առաջացել են Մեծ Բրիտանիայում, Շոտլանդիայի հետ կապված, Իսպանիայում, Կատալոնիայի, Բասկերի երկրի եւ այլն, եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ այն վճիռը, որը կայացրել է կամ էլի reference-ը, advisory opinion-ը, խորհրդատվական կարծիքը, որը տվել է Կանադայի Գերագույն դատարանը 1998 թվականին, որտեղ մատնանշվել է, որ եթե տվյալ ժողովուրդը դուրս է գալիս, այսպես ասենք, շակերտների մեջ ժողովրդավարական պետության կազմից, դա կարող է հանգեցնել նրան, որ այլ պետություններ ճանաչեն անջատված պետությանը եւ հետեւաբար հնարավոր է, որ անջատումը տեղի ունենա նաեւ ոչ remedial cessation-ի կոնտեքստով։ Ղարաբաղի պարագայում Լեռնային Հանրապետության Արցախի Հանրապետության պարագայում, ինչպես ես արդեն ասացի, անջատումը իրականացվել է սովետական եւ միջազգային իրավունքին համապատասխան, կարծում եմ ավելորդ է այստեղ բերել այն փաստարկները ցույց տալու համար, որ remedial cessation-ի բոլոր նախադրյալները, խտրականությունը եւ շատ ավելի հեռուն գնացող վայրագությունները հայ ժողովրդի, հայ բնակչության նկատմամբ Արցախում տեղի են ունեցել եւ միջազգային իրավունքի տեսանկյունից հասկանալի է նաեւ, որ մենք պետք է մի կողմից ձգտելով ցույց տալ այդ փաստերը, մյուս կողմից հիմնական ուշադրությունը դարձնենք այն հանգամանքի վրա, որ Արցախը արդեն իսկ անջատվել է 30 տարի առաջ եւ Արցախը ունի պաշտպանության իրավունք միջազգային իրավունքի տեսանկյունից, այսինքն Արցախը որպես պետություն գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության տակ։ Ուժի չկիրառման սկզբունքը, ուժի կիրառման արգելքը, որը ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության 2-րդ հոդվածում, 4-րդ մասում, տարածվում է նաև չճանաչված պետությունների վրա։ Եվ այստեղ շատ կարևոր է մատնանշել 1973 թվականի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունված ագրեսիայի բնորոշման այդ փաստաթուղթը,
որտեղ առաջին հոդվածում կցված է մի բացատրական note, explanatory note, որտեղ ասվում է, որ պետության տակ հասկացվում է նաև պետությունը, որը ճանաչված չէ, եւ պետության տակ հասկացվում են նաև այն պետությունները, որոնք որ ՄԱԿ-ի անդամներ չեն հանդիսանում։ Եվ այս տեսանկյունից շատ կարևոր է, որ ուժի չկիրառման արգելքը միջազգային սովորութային իրավունք է եւ մյուս կողմից նաեւ պայմանագրային իրավունք է Հայաստանի Հանրապետության, Արցախի ու Ադրբեջանի Հանրապետության միջև։ 1994-95 թվականներին կնքված զինադադարի համաձայնագրերը, դրանք 3-ն էին, ուղղակիորեն նախատեսում են, որ դրանք անժամկետ են եւ արգելում են այդ իմաստով միջազգային իրավունքի տեսանկյունից, որպեսզի Ադրբեջանը ուժ կիրառի ինչպես Արցախի Հանրապետության, այնպես էլ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այն ինչ որ տեղի ունեցավ անցյալ տարի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, միջազգային իրավունքի տեսանկյունից հանդիսանում էր ագրեսիա Արցախի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առանցքային հիմնական խնդիրը իմ կարծիքով հիմա պետք է լինի, որպեսզի միջազգային ալյաններում, Մինսկի խմբի ձևաչափով, այլ ձևաչափերում մենք կարողանանք այդ արգումենտացիան առաջ տանել եւ փորձել հասնել այն նպատակին, որ Արցախի Հանրապետությունում մեր կրած կորուստները գոնե միջազգային իրավական առումով դատապարտման ենթարկվեն եւ խնդիր դրվի դեօկուպացնելու այդ տարածքները։